Շնորհակալություն։ Հարկային օրենս գրքի մասին կարելի է երկար խոսել, դրա կնճռոտ լինելու, բարդ կառուցվածքի կիրառման համար ոչ մատչելի և տարատեսակ հղումների ու ձևակերպումների մասին։ Ընդ որում դա վերաբերվում է թե գործող, թե նախընթաց շրջանում կիրառված օրենսդրությանը։ Նոր փոփոխությունները այս հարցը նույնպես չի լուծվում։ Սա հատկապես կարևոր եմ համարում, քանի որ հարկային օրենսդրության որոշ հոդվածներ առաջվում են նաև ոչ մասնագետ պարզ մեր քաղաքացիներին։ Վերադառնալով հանրային քննարկման օրակարգին, ցանկանում եմ մի քանի շեշտադրումներ անել, հատկապես եկամտային արկի համարտեցման վերաբերյալ։ Մեր իբրև դաշնակցության մասնագիտական ոլորտային հանձնախմբի գնահատմամբ եկամտային հարկի համարտեցումը չի բխում սոցիալական արդարության մեր կոնցեպտից, դեմ է նաև կառավարության ծրագրում առկային ձևակերպումից, որ մեր երկրում ներդրվում է ներառական տնտեսական կարգ։ Այլ հակառակը, այս մոդելը ներառական տնտեսական կարգի ճիշտ հակառակն է անելու։ Իսկ մենք ասում ենք, որ հանրության կողմից ստեղծված տնտեսական արդյունքները ստեղծելուց բացի պետք է ներդրվի նաև այդ արդյունքների արդար բաշխման սկզբունքը։ Սկզբունքը հետևյալն է. ով հանրությունից ավելի բարձր արդյունքներ է ստանում, նա ավելի շատ պարտականություն ունի հանրության առաջ։ Համահարթ հարկման մեխանիզմը փորձենք բացել և մեր հանրության համար ավելի մատչելի կերպով ներկայացնել։ Սա նշանակում է, որ գործադրվելու է եկամտային հարկի մեկ դրույքաչափ, և բոլորը արգվելու են նույն տոկոսադրույքով, բարձր աշխատավարձ ստացողն էլ է արգվելու 23%-ով, ցածր աշխատավարձ ստացողն էլ։ Հայաստանի Հանրապետության բյուջեում առաջանալու է բյուջեի մուտքերի պակասուրդ, որը կազմում է մոտավորապես, ինչպես նշեց պարոն Պողոսյանը, 16 միլիարդ, պարոն Պողոսյան ոնց որ 16 միլիարդ, թե 22 միլիարդ, կարևոր չի, կարևորը կոնցեպտն է, այս պակասուրտը լրացնելու համար հարկային օրենսգիրքը սահմանում է այլ անընդունելի լուծում, բարձրացվելու են անուղակի հարկերը, ակցիզային հարկը, որոշ գործառույթներ նույնիսկ մղվելու են ընդհանուր հարկման դաշտ, այսինքն հարկվելու են ավելացված արժեքի հարկով և համակարգում։ Կոնկրետացնելու և պատկերացնելու համար պետք է բարձրաձայնեմ այն խնդիրները, որը կառաջանա համարտ հարկման մեխանիզմի կիրառման հետևանքով։ Այսպիսով, բարձր եկամուտ ունեցողների չվճարած հարկերը կհավաքագրվի բնակցությունից, այսինքն պարզ քաղաքացիները սպառման միջոցով կվճարեն ունևոր մարդկանց փոխարեն, ինչն էլ կխորացնի սոցիալական բևեռացությունը։ Այս փոփոխությունները որևէ ազդեցություն չեն թողնում մինչև 100,000 դրամ աշխատավարձ ստացողների վրա, դերմիբանել ավելին, նրանք որպես սպառողներ նույնպես կրելու են անուղակի հարկերի պատճառով ավելացած հարկային բեռը։ Ըստ 2017 թվականի տվյալներով մինչև 100,000 դրամ աշխատավարձ ստացող վարձու աշխատողների թվականակը կազմում է մոտավորապես 416,000 մարդ, որից մասնավոր հատվածում 242, իսկ հանրային հատվածում 174,000 մարդ։ Փաստորեն մեր երկրում 416,000 մարդ կհայտնվի շատ ավելի վատ սոցիալական վիճակում և իր ընտանիքի վրա չի զգա այն դրական ազդեցությունը, որի մասին անդադ խոսվում է։ Հարկը բիզնեսից սպառման դաշտ տեղափոխելը չունի որևէ հիմնավորում սոցիալական բաղադրիչի հետ կապված։ Ավելին, նվազեցնելու և թուլացնելու է սպառումը, ընկնելու է գնողունակությունը, որն էլ հետագայում ծանր հետևանք է թողելու որոշ տեսակի բիզնեսի շարունակականության վրա։ Եկամտային հարկի համահարթեցմանը զուգահեռ վերականգնվելու է պարտադիր կուտակային համակարգի վճարման 2.5%-ը, որի վճարման պարտականությունը քաղաքացու վրայից հանվել էր և ծանրացել է նույն քաղաքացիների կողմից ձևավորված բյուջեի վրա։ Պարբերաբար հրապարակ են նետվում թեզեր, որ այս մեխանիզմը ժամանակավոր է գործադրվելու, սա նշանակում է, որ հարուցելու է ցածր եկամուտներ ստացողների դժգոհությունը այսօր, իսկ հետագային պրոգրեսիվ համակարգի անցման ցանկության դեպքում նույնիսկ բարձր եկամուտ ունեցող քաղաքացիների մոտ նույնպես կառաջանա անարդարության զգացում։ Այսև նմանատիպ շատ ու շատ խնդիրներից խուսափելու համար առաջարկում ենք այս համահարթեցումը չկիրառել և դրա փոխարեն գնալ այլ լուծումների։ Վերանայել գործող պրոգրեսիվ համակարգը, հիմքում դնել շատից շատ, քչից քիչ սկզբունքը։ Վերանայել գործող պրոգրեսիվ համակարգի 150,000-ից մինչև 2 միլիոն դրամ աշխատավարձի սանդղակը և վերանայել դրույքաչափերը։ Ներդնել նվազագույն չհարկվող եկամուտի գաղափարը և նվազագույն չհարկվող եկամուտը սահմանել նվազագույն կենսապահովման զամբյուղի կիրառման
գաղափարի կիրառումը հետանայում վերանայել նաև փուլ-փուլ։ Ինչի՞ չէ կարելի է գնալ, նույնիսկ եթե ընտանիքում աշխատում է մեկ մարդ և մեկ մարդու աշխատավարձով ապրում են այդ ընտանիքի 4 անդամները, կարելի է փուլ-փուլ հասնել նրան, որպեսզի նվազագույն կենսապահպանման զամբյուղը բազմապատկվի այդ ընտանիքի անդամներով։ Սա մի հարցություն է, որից ներքև մենք այս հարցը լուծելուց հետո, որից ներքև մենք չենք ունենա սոցիալական ծանր վիճակում հայտնված մարդիկ։ Աշխատող և աղքատության մեջ գտնվող մարդկանց հարցի լուծման մոդելի ներդրում կառաջանա։ Հաճախ լուծումներով մենք երբևէ չենք կարողանա ստանալ այն արդյունքը, որը ակնկալում է համահարթարկման համակարգի գնահատականները։ Գնահատականներն իրարամերժեն, իրարից տարբերվում են 180 աստիճանով։ Սա նշանակում է, որ այս համակարգը խնդիրներ ունի, և այս տեսքը որոնքի ընդունում ուղղակի անթույլատրելի է, քանի որ այն առնչվում են մեր հասարակության շատ շերտերին։ Այստեղ խոս գնաց գրավատների պետական տուրքի բարձրացման, թե որն է դրա հիմնավորումը, դա ամբողջ հիմնավորումը այս համահարթությունն է և դրանից առաջացած բյուջեի պակասուրտը։ Հանրային քննարկման առաջի փուլի մասին ասեմ, հարց ու պատասխանների շատ կոնցեպտուալ հարցեր հնչեցին, բայց իմ համար անհասկանալի կերպով բոլոր հարցերը ոնց որ թե մերժվում է, և ես խորը համոզում ունեմ, որ այս մերժում են քննարկել նույնիսկ, և այս օրենքը ամենայն հավանականությամբ կկիրառեն, և ես համոզում ունեմ, որ այս հանրային քննարկումը նաև կարելի է լեգիտիմացնելու նաև դա։ Խնդրում եմ, որ այս հարցերին շատ ու շատ լինենք, և այս տեսակ խնդիրներին մի քիչ ավելի երկար քննարկենք, քանի որ նույն նվազագույն կենսապահպանման զամբյուղի նվազագույն չարգվող շեմը բազմաթիվ երկրներում կան, Կանադա, Էստոնիա, Մալազիա, Հնդկաստան և այլ և այլ։ Իսկ համահարթեցումից հրաժարված Մակեդոնիայի ֆինանսերի նախարար ուղղակի խնդրում էր այդ մարդաս մեր ժողովուրդ մի արեք տես բան, հետո կընկնեք կրակը, հետո դրա հետ դարձի ճանապարհները շատ ավելի բարդ են լինելու։